Մենք քրիստոնյաները զբանական մարդիկ ենք։ Այնինչու մեզ հանձնարարվում է բոլոր հարցերի շուրջը, որոնք մեզ կարող են մտահոգել, կարող ենք մենք խորհրդածել, կոչվում է meditation, խորհրդածել այդ հարցերի շուրջը, և Աստված բացում է մեր մտքի մեջ։ Ահա հիմնականում այն վիճաբանությունը, որը կա, այսպես ասած, հայոց առաքելական այսօրվա եկեղեցու մեջ և տիեզերական եկեղեցու, ոչ թե Վատիկան II-ը, Վատիկան II-ը ներամփոփում է և հայտարարում է բոլորին ճիշտ, այդպիսի բան չկա, ճիշտը սխալը չի խառնվում։ Եվ հա դարերի վեր մեր եկեղեցին երբեքված է եղել, այնտեղ դրված են եղել հեթանոս քարմեր, որոնք գործել են Քրիստոսի եկեղեցու անունից, և նրանք կոչվել են միաֆիզիտներ, որոնք ընդունում են մեկ բնությունը Քրիստոսի, կամ մոնոֆիզիտները, որոնք ընդունում են մեկ բնությունը, մեկ կամքը, միաֆիզիտ դա մեկ կամքն է, որ իրենք ընդունում են, կամ մեկ բնությունը մոնոֆիզիտ։ Այսօր փորձենք խորհրդածել այս մասին, թե այս մարդիկ ինչ են ի վերջո ասում և ինչի դեմ էր, որ Քաղկեդոնը դոգմա հայտարարեց, և ինչու է դա բացարձակապես անհրաժեշտ ընդունել Քաղկեդոնի դոգման, որպեսզի մենք ճիշտ հավատքի վրա լինենք և օրհնվենք Աստծուց։ Ահա, քանի որ մեր այսօրվա մեծ ճակերտավոր աստվածաբանները նորից ճակերտավոր չեն բերում իրենց տրամաբանությունը, ասելու թե դա ինչ բան է, ինչու են իրենք հակադրվում Քաղկեդոնին, ես այստեղ կբերեմ մոտորապես այն բանավեճը, որը ներկայացում է ղպտի նախկին կաթողիկոս, իրենք ասում են պոպ աբու մաս է, աբու նաս, պոպ Շենուդուան։ Բավական է ասել, որ միլիոններից այսօր ղպտի հերետիկոսները, աղանդավոր եկեղեցին իշել է մինչև 100,000-ի, և ես կարծում եմ, որ դա Աստծո պատիժն է։ Ինչ է ասում այս պապ Շենուդան։ Իդեպ այս մասին ավելի մանրամասն աղբյուրների ներկայացված է իմ առաջին հատորի մեջ, նաև երանելի Լեո պապի տրամաբանությունները, որը բացարձակապես հասնում է փիլիսոփայության հանճարի և ումդեմ վանական և աղանդավոր տաթևացի Գրիգորը անեծքներ է դնում, ինքը իրենից ոչինչ չներկայացնելով, ահա այս հսկա փիլիսոփաներին, որոնք տիրապետում էին լեզուներ, եբրայերենից սկսած լատիներենով, ամեն ինչով, հին հունարենով, և ճանաչում էին և գիտեին աղբյուրները եկեղեցու վարդապետների, որ հիմնականում Սուրբ Գյուրեղ Ալեքսանդրացի, ում աստվածաբանական դրույթների վրա էլ կառուցվել է ամբողջ այս մեր հավատամքը։ Եվ այս Շենուդան բերում է այսպեսի հակասական կարգի բանավեճ, ասելով, որ ինքը ընդունում է, որ Աստված կատարյալ մարդ էր և կատարյալ Աստված էր, սակայն ինքը չի ընդունում, երբ ասում ենք, որ Աստվածությունը չմեռավ Քրիստոսի մեջ, երբ երեք օր նա մահացած էր, որովհետև Աստված պետք է մեռներ, որպեսզի այդ քավության խորհուրդը լիներ։ Տրամաբանորեն Աստված չի կարող մեռնել, և տրամաբանորեն Աստված չի կարող չարչարվել, Աստված հոգի է, հավերժական, անստեղծ հոգի է, և նա լինելով Քրիստոսի մարմնի մեջ միացած էր նրա մարդկային բնությանը, բայց խառնված չէր, այդ պահին նա հեռացավ, Քրիստոսի մահվան պահին Սուրբ Հոգին հեռացավ, մեռնում է մարմինը, անգամ մարդկային հոգին, որ գրաբարով կոչվում էր ոգի, այն ինչ որ մենք ունենք, մենք նույնպես ունենք մարմին, ոգի, կապված մարմին հետ, և հոգի, սա է ճիշտ բառա ֆոնդը օգտագործելու համար, որը Աբեղյանի այս աշխարհաբարի ռեֆորմներով փոխվեց,
Այն չէ, այս խառնաշփոթը կա։ Աստվածային հոգին մեր մեջ է, մենք այն նորացնում ենք, այն ստանում ենք մեր մկրտությամբ։ Այն չէ, առանց մկրտության փրկություն չկա։ Եվ ահա, պաստորեն, այս մարդը ասում է, ներողություն, իսկ եթե Քրիստոս, դուք ասում եք Քահքեդոն, Քրիստոսի հոգին դուրս եկավ նրա միջից, և նրա մարմինն էր այնտեղ, դուք ինչ է, մարդկային մարմինն եք պաշտում, ուրեմն մարդկային մարմինը մեռնում է, բոլոր սրան համաձայն ենք, մարդկային հոգին անընդունակ է մեռնելու, նա անմահ է, ինչպես նաև աստվածային հոգին անմահ է, ինչպես մարդկային ոգին անընդունակ է մահանալու, նույն կերպ էլ աստվածային հոգին Քրիստոսի մեջ անընդունակ էր մահանալու, բայց այս մարդը ասում է, ահա, եթե հոգին չմահացավ, այսինքն չմնաց մարմնի մեջ, որ աբսուրդ է, եթե մնար մարմնի մեջ, մարմինը չէր մեռնի, հոգին լքել է, ինչպես ասաց Տեր, Հայր, ինչու լքեցիր ինձ, Տեր Քրիստոս ասաց խաչի վրա, բայց ահա այս պապ Շենումիդան, այսպես կոչված պապ, հարցնում է, այդ դեպքում քահքեդոնականները, դուք ինչն եք պաշտում մարդկային մարմինը, որը իհարկե բացարձակապես մեզ ուղղափառ քրիստոնյաներիս արգելվում է մարդկային ամեն ինչը պաշտել, քանի որ այն ստեղծված է, բայց ահա այս կետում, այս իրեն աստվածաբան ներկայացնող պապը մոռանում է, որ Քրիստոսի մարմինը ստեղծված չէր, սա մի բացառիկ ֆենոմենալ երևույթ էր, երբ որ Աստված ծնվեց, ոչ թե ստեղծվեց, իր կյանքով նա ծնվեց որպես մարդ իր մարդկային բնության բոլոր թուլություններով, այսինքն եթե մեկ դանակով խփեր, ինչպես եւ արեցին Քրիստոսին, ինքը պիտի մահանար, այդպիսի բան չկար, որ նա վերցրեց մարդկային մարմինը եւ օգտագործեց այն, ինչպես տեսնում ենք ծննդոց գրքի մեջ, Աստված օգտագործում է Մասրենո թուփը եւ խոսում է Մովսեսի հետ, սա այդ դեպքը չէ, բայց իր ասելով դա այդ դեպքն է, երբ որ Աստված օգտագործում է մարդու մարմինը, եւ պաստորեն եթե նա աստվածային բնությունը խառնված լիներ մարդկային բնությանը, քավությունը տեղի չէր ունենա, Քրիստոսի քավությունը գալիս է նրա չարչարանքներից, նա իր չարչարանքներով քավեց մեր մեղքերը, եւ նա չէր կարող չարչարվել, եթե նրա աստվածությունը միացած էր մարդկային բնության մեջ հետ, որովհետեւ այդ դեպքում նա ցավ պետք է չզգար, այդ դեպքում նա կարծես թե փոխ է առել մարդկային ստեղծված մարմինը, լրիվ բացարձակ սարսափելի աղանդես է, այդպես չէ, որովհետև այս մարդկային մարմինը նոր ֆենոմեն է, ինչպես նոր ֆենոմեն էր, երբ Սուրբ Հաղորդությունը հացը եւ գինին վերափոխվեց, տրանսսուբստանցիա կատարվեց, մատերիալը, մատերիալ հացը եւ գինին վերածվեց գերմատերիալ Աստծո մարմնի եւ արյան, նույն կերպ էլ այս տրանսսուբստանցիան կատարվեց Հիսուսի մարմնացման ժամանակ, նա մարդկային մարմինը ընդունեց իր բնությամբ, բնություն մոտավորապես, որպեսզի հասկանաք դա ինչ է, կարելի ասել ցանկություններով, իր թուլություններով, եւ կատարյալ Աստվածը նույնպես իր ամբողջ կատարելությամբ, բացարձակ ամբողջ կատարելությամբ գտնվում էր այդ չստեղծված, այլ ծնված մարդկային մարմնի մեջ, եւ հա նրանք միասին մի անձի մեջ էին, երբ որ ասում է այս պապը, կաթողիկոս ասենք, ինչպես եք դուք պաշտում, եթե հոգին դուրս է եկել, Աստվածը չի մահացել, ուրեմն մարդու մարմինն եք պաշտում, ոչ, մենք մարդու մարմինը չենք պաշտում, մենք պաշտում ենք Աստծո մահացած մարմինը, եւ այդ մահացած մարմինը ստեղծյալ չէ, մենք չենք մեղանչում մարդը պաշտելով երբեք, որտեղ մենք մարդուն չենք պաշտում, մենք աստվածամարդուն ենք պաշտում, դա Աստծո մարմինն էր, դա նույն անձի մարմինն էր, այստեղ արիոսականական կամ նեստորական մեղք չկա, երբ որ մենք դա ասում ենք, եւ սա այնպեսի մեծ խորհուրդ է,
որ կարող ենք միայն համեմատություններ անել, ահա աստվածային եւ մարդկային բնությունը, ինչպես կարծեմ Սուրբ Աթանասն է ասում, իմ գրքերի մեջ շատ բաներ մասին ես թարգմանել եմ եւ դրել եմ, ինչպես թե շիկացած երկաթը, շիկացած ուրեմն ջերմությունը դա Աստծո հուրն է, աստվածային բնության եւ մետաղ այդ մարմինն է վերափոխված։ Եվ հիմա պաստորեն գալիս է այս բանավեճը մոնոֆիզիտներից, թե ինչպես կարող ենք մենք պաշտել Աստծո, ինչպես մենք կարող ենք պաշտել մարդկային մարմինը, եթե աստվածային հոգին նրա մեջ չէ։ Նորից, մենք մարդկային մարմինը չենք պաշտում, Աստված մարդացավ, ոչ թե ստեղծվեց որպես մարդ, Աստված հրաշքով, Սուրբ Հոգու հրաշքով ծնվեց որպես մարդ, սրանքներով տարբեր բան, նա ստեղծված չէ։ Հետևաբար այն մարդը, որին մենք պաշտում ենք, Աստծո մարմինն է, եւ այդ ստեղծված մարդ չէ։ Նույն կերպ մենք պաշտում ենք պաստորեն մատերիալ ձևի մեջ Սուրբ Հաղորդությունը, ինչպես եւ Աստված էր իր մարդկային մատերիալ մարմնի մեջ, եւ որն է դրա տրամաբանությունը։ Նույն կերպ ես քեզ կարող եմ հարցնել, հիմա չգիտեմ, այդ մարդը մահացել է, այդ Շենյուդա պապա, բա ինչպես ես Սուրբ Հաղորդություն պաշտում, պաշտում ես հացը եւ գինին, ուրեմն ամենասարսափելի հեթանոսն ես դու, եթե տրանսսուբստանցիային չես հավատում։ Մենք հացը եւ գինին չենք պաշտում, սիրելիներ, մենք պաշտում ենք վերափոխումը դրա տրանսսուբստանցիան, երբ որ հացը եւ գինին գերբնական ձևով փոխում է իր էությունը աստվածային մարմնի եւ արյան, դե արյու հասկացի սա, բայց Աստված իր առաջագործության մեծությամբ այդպես դրեց կանոնը, եւ կանոնական քրիստոնյան պարտավոր է սրան հավատալու, Աստված ներկա է խորանի վրա։ Ահա այս պահին է, երբ որ մենք ասում ենք, որ մոնոֆիզիտ եւ միաֆիզիտ հերձվածները սարսափելի աղանդ է դա, ինչու, որովհետեւ իրենք եթե չեն հավատում մեկ անձի մեջ անխառն եւ միավորյալ բնություն, աստվածային եւ մարդկային այս մեծ միսերիան, նրանք նաեւ չեն կարող հասկանալ այս տրանսսուբստանցիան, որը կատարվում է խորանի վրա, երբ որ քահանան նվիրաբերում է Հիսուսի, նվիրաբերում է գինին եւ հացը եւ գինին փոխակերպելու Հիսուսի մարմնի եւ արյան, ուրեմն իրենք չեն հավատում սրան։ Եվ եթե քահանան այս տրանսսուբստանցիային չի հավատում, եւ չի հավատում, որ Հիսուս մարմնով եւ հարության մարմնով ներկա է այս պահին խորանի վրա նվիրաբերումից հետո, ուրեմն մեր ամբողջ հավատքը, եկեղեցական հավատքը դառնում է իզուր, եւ մենք մնում ենք որպես բողոքականներ, բայց բողոքականները հավատում են քաղկեդոնիան բանաձևին, Քրիստոսի երկու բնություն մեկ անձի մեջ, միավորյալ անխառն, ասում ենք միավորյալ, բայց մահվան պահին բնությունները ուրեմն բաժանվեցին, մարդը մահացավ, իսկ աստվածային հոգին միշտ միացյալ էր Աստծուն, եւ չի կարող այն մահանալ, ինչպես եւ չի կարող մահանալ մարդու ոգին, այն ինչ որ մենք աշխարհաբարով ասում ենք հոգի։ Մոտավորապես այս է այն ուղղությունը, որով ընթանում է մեր ուղղափառ հավատքը, սիրելիներս, ձեզ հիշեցնելու համար, չխափվեք, քննեք ձեր քահանային եւ հացապաշտ չլինեք, նրանք հեթանոսներ են, եւ այս միաֆիզիտ մոնոֆիզիտ աղանդը գալիս է հենց հեթանոսներից, որոնք խցկվեցին այս թուրքերի կողմից, սելջուկների կողմից, արաբների կողմից, դրվեցին մեր եկեղեցին, որպես եկեղեցին բաժանեն Հռոմից, Հռոմի հետ նրանք միավորյալ չլինեն, որովհետև այստեղ ռազմական քաղաքական հարցեր կար, ուրիշ ոչ մի, տրամաբանորեն դա անհնար է։ Նորից տրանսսուբստանցիալիզմ, երբ որ Աստծո կամքով, ինչպես Աստված իր շունչը փչեց հողին, երբ որ մենք թաղում ենք մարդուն, ինչ է դա, մի հատ գերեզմանա
գերեզմանա այդ թումբը, եթե հիշում եք նախնական, հենց այդպես էր Ադամը միջև ստեղծվելը, այդ հողից Աստված փչեց իր շունչը, եւ հա այդ հողից ստեղծվեց Ադամը, սա էլ է տրանսսուբստանցիա, այսինքն էության փոխարկում, եւ հա ինչու մեր եկեղեցիների, մեր կաթողիկե եկեղեցիների վրա գրված է էություն, որտեղ Աստված էություն է, անստեղծ էություն է, եւ նա ահա հարաբերվում է իր առաջագործության հետ, իր ձևի մեջ, իր կանոնով, այսպես ասած, ստեղծում է հրեշտակներին իրենց բնությամբ, մարդուն իրենց բնությամբ, կենդանիներին իրենց բնությամբ. Աստված ստեղծված չէ, Աստված ունի իր ինքնուրույն ինքնաստեղծ բնությունը, ինքնահաստատում բնությունը, եւ Քրիստոսի մարդայնացումը դա մի նոր տեսակի կոպիտ ասած տեսակի սուբստանցիա է, էությունը, որը մենք կարողանում ենք մեր մարդկային մտքի մեջ մոտավորապես տեղավորել Քաղկեդոնի, Սուրբ Քաղկեդոնի ժողովի բանաձևով, եւ նրանք, ովքեր չեն ընդունում այս բանաձևը, նրանք վտարված են եկեղեցու ծանաֆեմայի տակ են,